Pirlus Prime Residence, Երևանի նոր կենտրոնը։ Հայաստանի անկախության և ինքնուրույնության նվազացման մասին դուք ինչ եք կարծում և հակառակը իշխանությունները պնդում են մենք երբեք ավելի անկախ և ինքնուրույն չենք, ինքնիշխան չենք եղել, քան հիմա և հակառակը անդիմադիրները հակառակն են պնդում, դուք ինչ գնահատական ունեք։ Դե նախ եւ առաջ չեմ կարծում, որ պետք է այսօրվա իշխանությունների խոսույթը լուրջ ընդունել, նրանք որևէ բարոյական հիմք չունեն խոսել Հայաստանի անկախության մասին, որտեղ ամեն ինչ արվել է դիտավորյալ կամ ազգուշությամբ կամ տգիտությամբ, չգիտեմ, որևէ այլ հիմքով, որ անկախությունը հնարավորինս նվազեցվի։ Նրանց պատկերացումները անկախության վերաբերյալ չեն համընկնում թե գիտական, թե տրամաբանական բոլոր պատկերացումները։ Անկախ պետականությունը ինքը մեկ անգամի ակտ չէ, ինքը ճանապարհ է, որ պետք է կառուցվի, և եթե դուք անկախության հռչակագիրը մեր կարդաք, հենց այնտեղ խոսվում է անկախության գործընթացի մասին, ոչ թե հենց անկախության փաստի մասին, հա, հետևաբար դա միգուցե նաև սերունդների տքնաճան աշխատանքի արդյունքում է, որ ինչ-որ պահի կարող է անկախությունը հաստատվել այն պատկերացմամբ, ինչ որ մենք այսօր հասկանում ենք, հա։ Դրա համար պետք չէ շտապել, այլ պետք է նվիրվել ամենօրյա բուն աշխատանքին, որպեսզի մեր կարողությունները ավելանան, որովհետև այսօրվա պետականությունների տրամաբանության մեջ հենց կարողությունների աճը պետք է դրվի, որպեսզի հասկանանք, որ վաղը կամ մյուսօրը մենք կարող ենք խոսել հիրական և ուժեղ պետականության մասին։ Այսօրվա ուղարձում Նիկոլ Փաշինյանը ներողություն էր խնդրում այն սխալների համար, որոնք արել են, և նրանց համար, որոնք դեռ անելու են։ Հիմա եթե ինքը գիտակցում է, որ սխալներ է անելու, դրանք գիտակցական սխալներ են, դրանք ներելի են։ Դե դա ինքնախոստովանություն է, որ վաղը մյուս օրը կարող է օգտագործվել նրանց դեմ, ու կոնկրետ անձանց դեմ չեմ ուզում անձերով ասեմ, բայց այն մարդկանց դեմ, ովքեր որ իրենց արարքներով հանգեցրել են Հայաստանի այսօրվա իրավիճակի ստեղծմանը և Արցախի կորստին, այդ ամեն ինչը կարող է հետագայում օգտագործվել որպես ինքնախոստովանություն որևէ մեղադրանքի հիմնավորման մեջ։ Եթե խոսելու լինենք անկախության հռչակագրին հղումը սահմանադրությունից հանելու մասին, այս մասին շատ է խոսում Ադրբեջանը, նաև իշխանական սպասողակներում դեմ չլինող մարդիկ են հայտնվել, ձեր գնահատականը որը կլինի այս գործողության։ Գիտեք, Թշնամի պետությունը, որ ցեղասպանությունը իրականացրել հայ ժողովրդի նկատմամբ, բռնազավթել է Արցախը, օկուպացրել է այնտեղ 150 000 բնակչությունը կամ ավելի բնակչությունը, էթնիկ զտմանը ենթարկել, պատերազմական անձագործություն է կատարել, դրանից հետո մի հատ է պահանջ է դնում, որ մենք սահմանադրության մեջ փոփոխություն կատարենք, և ինչ-որ մարդիկ մտածում են, որ դա հնարավոր է, ուրեմն ես չգիտեմ, ափսոսում եմ, որ այդպիսի մարդիկ Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեն։ Եվ իհարկե չեմ կարող չհարցնել, այսօր խոսույթ կա արցախցիների վերադարձի վերաբերյալ, իշխանությունները գտնում են, Փաշինյանը գտնում է, որ սա անիրատեսական է և վտանգում է Հայաստանի անվտանգությանը, ինքնիշխանությանը և այլն, և կա խումբ ձևավորված Վարդան Օսկանյանի գլխավորությամբ, որ բոլոր հնարավոր հարթակներում այս մասին խոսում բարձրաձայնում է, ձեր տեսակետը որն է, որքանով արցախցիների վերադարձը կարող իրավականորեն հիմնավորված լինել և իրականացվելի վերջ։ Արցախցիների վերադարձը իրավականորեն հիմնավորված է, միջազգային տարբեր կառույցներում այդ աշխատանքները տանում ենք, թե անհատական, թե կոլեկտիվ մակարդակներում, տարբեր հայկական խմբեր կամ կազմակերպություններ կամ, որ այդ աշխատանքին լծված են, իրավաբանորեն ամբողջությամբ հիմնավորված է։ Հարցը մնում է, որ մենք պետք է քաղաքական հենարան կարողանանք վաղը մյուսերը ունենանք, որ այն եզրահանգումները, որ այսօր կամ վաղ իրավական տեսանկյունից մենք ձեռք կբերենք, դա հողի վրա իրականացնելու հնարավորություն ունենանք, որովհետև իրավունքը առանց քաղաքական ուժի այդքան էլ արդյունավետ չէ, ինչպես և քաղաքական ուժը առանց իրավական հիմնավորման, դրա համար այս երկուսը պետք է հավասար քայլեն իրար հետ։ Այս պայդրությամբ մենք դիվանագիտական կամ քաղաքական աշխատանք շատ չենք տեսնում, և բնականաբար մենք մեր ամբողջ ռեսուրսը ներդնում ենք իրավական աշխատանքի ուղմանը, որպեսզի այն փաթեթները ձևավորենք, որ ապագայում օգտագործվելու։ Որ իրավիճակում հնարավոր կլինի ունենալ այդ վերադարձը, որտեղ արցախցիների համար երաշխիքներ են պետք, իսկ այդ երաշխիքները, միջազգային երաշխիքները մենք երբեմն տեսնում ենք, որ այնքան էլ արդյունավետ չեն։
Տեսեք, իրավական տեսանկյունից հիմա էլ այդ իրավունքը առկա է։ Բոլոր միջազգային փաստաթղթերը, որոնք խոսում են մարդու իրավունքների մասին, խոսում են իր հայրենիքում մարդու ապրելու իրավունքի մասին, հա, հետևաբար դա ամրագրված է։ Այլ բան է, որ մեխանիզմները, որոնք այսօր կան, այդքան էլ օգտագործվելի չեն, հա, այդ խնդիրը լուծելու համար գեոպոլիտիկ աշխարհական առանձին դրսևորումներից ելնելով։ Դրա համար նորից եմ կրկնում, իրավական տեսանկյունից մենք եթե մեր փաստաթղթերի բազան այսօր կարողանանք ամուր ձևով հավաքել, վաղը մյուս սորը մի քիչ ավելի ողջախո քաղաքական իշխանության պարագայում կարող ենք դա արդեն դիվանագիտական աշխատանքի միջոցով տանենք նպատակին։ Եվ նաև անվտանգությանը խանգարող անվտանգային խնդիրներ ստեղծելու մասին, արդյոք սա իսկապես վտանգում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Ցանկացած գործոն, որը այս կամ այն կերպ վերաբերում է անվտանգային միջավայրին, կարող է օգտագործվել եւ դրական եւ բացական առումով, հա, դրա համար մեր անվտանգային ամբողջ դոկտրինը, նախ պետք է ունենանք այդպիսի դոկտրին, ես կարծեմ չունենք այդպիսի դոկտրին, հա։ Եվ երկրորդը, այդ դոկտրին եթե ունենանք, պետք է կառուցված լինի օբյեկտիվ բոլոր հնարավոր գործոնների հաշվի առնելու հիման վրա։ Եվ միայն դրանից հետո կարողանանք խնդիրը լուծել, հա, այդ թվում արցախցիների վերադարձի իրավունքը նույն միջազգային հնարավորություններով հողի վրա նրանց անվտանգությունը երաշխավորել տեսանկյունից, բայց էլ իմ ներքին համոզումը, որ մեր անվտանգությունը միայն մենք պետք է երաշխավորենք, միջազգային հարթակները, միջազգային հնարավորությունները, այո, աջակից կարող են լինել, բայց նրանք խնդիր լուծող չեն, մենք ենք խնդիր լուծողը։